Ֆորտունայի եթերում լրատվության ժամը, դուք դիտում եք մոլորակի հիմնական թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես նախորդին հայ առաքելական եկեղեցին նշում է խաչվերած տոնը, այսօր հանգուցյալների հիշատակության օրը։ Մեր առաջին տեսանյութը Կուրթան համայնքից է, այնտեղ վերահոսվել է մատուռներից մեկը։ Նախորդին հայ առաքելական եկեղեցին նշեց 5 տաղավար տոներից վերջինը՝ Խաչվերացի տոնը։ Այն խաչի նվիրված տոներից ամենակարևորն է, որովհետև նվիրված է Գերությունից խաչի վերադարձի եւ փառաբանության հիշատակին։ Լոռու մարզի Կուրթան համայնքում Զոյա եւ Ռոբերտ Զինդոյանների բարերարությամբ կառուցվեց մատուռ, որ անվանակոչվեց Սուրբ Խաչ եւ Խաչվերացի տոնին զուգահեռ կատարվեց մատուռի օրհնության արարողությունը։ Պարտաբլուր համայնքի հոգևոր հովիվ Տեր Մերուժան Քահանասողոյանը ներկայացնելով որվա խորհուրդը նշեց, որ այն խաչի փառաբանման տոների մեջ ամենակարևորն է։ Այսօրը Կուրթան համայնքի համար կարևորվեց եւս մեկ անգամ մատուրը, որը գտնվում է համայնքի կենտրոնում, դարձավ ուխտատեղի, որտեղ համայնքի բնակիչները կարող են գալ եւ իրենց աղոթքը բարձրացնել առաստված։ Այս մատուրը, որ կոչվեց Սուրբ Խաչ, Կուրթան համայնքի սրտում դպրոցի հարևանությամբ կարևոր էր այնքանով, որ դպրոցականները իրենց դպրոցի ճանապարհին աղոթքի վայր կունենան եւ նաեւ համայնքի ժողովուրդը գիտենք, որ աղոթասեր են։ Մատուրը կառուցել է Ռոբերտ Զինդոյանը, նրա մահից հետո մատուրը ավարտական տեսքի են բերել նրա սերունդները։ Մատուրի հովանավորը եղել է իմ հորաքույրս, որը ապրում է Ամերիկայում։ Ինքը երազ էր տեսել, որ խաչը ցանկապատի մեջ մխրճված է եղել եւ ուզեցել է, որ այդ խաչը հանի եւ տեղադրվի Սուրբ Պատվանդանի վրա, եւ դրա համար ինքը մատուռը իմ հայրիկիս հետ սկսեցին մատուռ կառուցել։ Մատուրի օրհնությունից հետո Կուրթանի միջնակարգ դպրոցի աշակերտները հանդես եկան երաժշտական կատարումներով եւ ասմունքով, որից հետո կատարվեց մատաղի օրհնությունը եւ հյուրասիրվեց ներկաներին։ Ճաշակես սուք խաղաղությամբս երակուրես, որ պատասյալ է մեզ իրանե, օրհնյալ է Տեր Մարգևս յու, ամեն։ Մոտեցեք, սիրելի ժողովուրդ, թող ընդունելի մատաղ լինի։ Համայնքի բնակիչները վստահեցնում են, որ Սուրբ Խաչ մատուռը իր ուրույն տեղն ունի համայնքի եկեղեցիների եւ վանքերի կողքին։ Տեր Մերուժան Քահանասողոյանն էլ հույս հայտնեց, որ մոտապագայում համագյուղացիների կամ բարերարների օգնությամբ կվերանորոգեն Սուրբ Աստվածածին եկեղեցին։ Վաչե Մատինյան, Արեն Ավաքյան, Մոլորակ, Կուրթան։ Շարունակում ենք թողարկումը, Վանաձորը սրտում հերոստանախագիծը շարունակվում է, այսօր Վանաձորը սրտում Արման Ափինյան։ Վանաձորը սիրում եմ, որովհետև շատ գեղեցիկ քաղաք է, շատ գեղեցիկ բնություն ունի, շատ հրաշալի մարդկանցով լի է, շատ գեղեցիկ մշակութային արժեքներով լի քաղաք է, ունի շատ լավ գեղեցիկ հարուստ պատմություն Վանաձորը։ Եվ ես չեմ պատկերացնում ինձ որևէ մեկ այլ տեղ ապրելու, ստեղծելու։ Իմ ցանկությունս այսօրվա օրով էլ մինչև այսօր ես ինքս ինձ իմ շրջապատին ապացուցել եմ, որ այո, ես իմ ցանկությունն այնքան մեծ է, իմ սերը իմ քաղաքի նկատմամբ, որ ես այսօր այստեղ եմ ապրում, այստեղ արարում իմ
հարազատ քաղաքի մեջ իմ ժողովրդի հետ շփվում։ Մարդուն շրջապատող արժեքները բնութագրում են նրան, տալիս պատկերացումներ անհատին նախասիրությունների, հայտնի ու անհայտ զգացմունքների և այլնի մասին։ Վանաձորցին շրջապատված է Վանաձորով, քաղաք, որի բնակիչը լինելը պատիվ է։ Բնորան, որտեղ ապրած յուրաքանչյուր օրը իր անջնջելի հետքն է թողնում մարդու բնավորության վրա, դարձնում հյուրասեր, արատաձեռն, բարի և հոգատար։ Վանաձորցուն մշտապես մտահոգում է ընկերոջ, հարևանի և առհասարակ համակաղակացու խնդիրը։ Ապրել ուրախանալով դիմացինի երջանկությամբ և օգնության հասնել, երբ դրա կարիքը կա, այսպիսին է Վանաձորցին, ում բացի անհատական խնդիրներն ու ուրախությունները մտահոգում է նաև քաղաքի խնդիրը։ Երջանկություն պարգևում դրական ցանկացած փոփոխություն։ Լորվա Թագուհուն, Վանաձորցու հայրենիքը չսիրելը անհնարին է։ Հնարավոր չէ Վանաձորի բնությունը չսիրել։ Մեր ամբողջ հանրապետության մեջ Լորվա հողջուրը յուրահատուկ բնություն ունի։ Յուրահատուկ բնություն, որը որ ես չեմ պատկերացնում մի Վանաձորցի, որը դա չսիրի, չգնահատի։ Անգամ հավատացնում եմ, որ շատ շատերին հենց Վանաձորում ապրելու, ստեղծելու, արարելու դա շատ է պահում ստեղ մարդում։ Այո, Վանաձորցուն Վանաձորում առաջին հերթին պահում է չքնաղ բնությունը, քաղցրահամ ջուրը, օդն ու այն ամենը, ինչ հանդիսանում է Վանաձորի անբաժանելի մասնիկը, այցեքարտը։ Վանաձորը աշխարհում միակ քաղաքն է, որտեղ հանքային ջուրը հոսում է բոլորին հասանելի աղբյուրից, անմահական թթու ջրից, սիրով խտացած օդից ու սարերի և անտառների մեջ վեր հառնած քաղաքից հեռու մարդն ապրել անկարող է։ Այս ամենն էլ հենց Վանաձորցում դարձնում է բռունցք, անհաղթահարելի ուժ, որն ունակ է պահպանելով ավանդույթները, ստեղծել նոր արժեքներ, ժառանգելով սերունդներին հզոր քաղաք։ Ամբողջ ուժով փորձելու ենք անել առավելագույնս Վանաձորը շնասնելու, ավելի գեղեցկացնելու ու ավելի այնպիսի միջավայր ստեղծել, որ յուրաքանչյուր վանաձորցի, այո, հիանա և պարտանայար քաղաքով ավելի քան հիմա։ Արման Ափինյանը ծնվել է Կիրովականում, դպրոցն ավարտելուց հետո սովորել է Վանաձորի Հովհաննես Թումանյանի անվան պետական մանկավարժական ինստիտուտի ֆիզմատ ֆակուլտետում։ Զուգահեռ ուսանել է Շինարարության նախարարության հանրապետական ուսումնական կենտրոնի Վանաձորի մասնաճյուղի հաշվապահական դպրոցում, ստանալով արտադրության հաշվապահի որակավորում։ 1999-2001 թվականներին ծառայել է ազգային բանակում, արժանանալով ՍՊԱ-ի կոչմանը։ Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների մագիստրոս է։ Արման Ափինյանն իր աշխատանքային գործունեությունը սկսել է 1994 թվականից որպես փականագործ, այնուհետև նույն ընկերությունում որպես ինժիներ, այնուհետև աշխատել է Սանտեխնիկ ընկերությունում որպես տնօրեն, 2001-2005 թվականներին եղել է Լորի Սանտեխնիկ ընկերության գլխավոր ինժիներ, որից հետո 1 տարի հանդիսացել է Մարգալատ ընկերության տնօրեն, զբաղեցրել է նաև AG Service ընկերության Վանաձորի տեղամասի պետի պաշտոնը, 2007 թվականից մինչև որը զբաղեցնում է Տիգրան և Հայկ ընկերության տնօրենի պաշտոնը, 2008 թվականից Վանաձոր համայնքի ապականու կազմում է, Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամ է, 3 երեխայի հայրը, ինչպես իր, այնպես էլ փոքրիկների ապագան տեսնում է բացառապես Վանաձորում, չի ժխտում, Վանաձորում խնդիրները շատ են, իսկ որ քաղաքում խնդիրներ չկան, խնդիրների մասին բարձրաձայնողը և դրանք լուծողը մարդն է, դրական ցանկացած փոփոխություն իր հետ բերում է լուծում պահանջող նոր մարտահրավեր, պետք է լցվել լավատեսությամբ և գնալ հաղթանակի ճանապարով։ Վանաձորը ունի բազմաթիվ խնդիրներ, չեմ կարծում, որ մի ժամանակ Վանաձորը չի ունենա խնդիրներ, որտեղ մարդության ծգտում է այնքան շատ, ամիշտ լավին, երբեք չենք բավարարվելու։ Այսինքն այսօր խնդիր կա, այդ խնդիրը այսօր լուծվեց, վաղը պետք է ստեղծենք մեկ այլ խնդիր, այդ խնդիրը ստեղծենք, որպեսզի ավելի էլի լավ լինի։ Իսկ այդ խնդիրները լուծելու, այդ լավին հասնելու համար առաջերթին մենք մեր ժողովրդով, մեր քաղաքի վանաձորցիներով պետք է համախմբված լինենք մի լավի, այդ լավ գաղափարի շուրջ, այսինքն լավատեսություն, տեսնենք լավը, հավատանք լավին, հավատանք ինքներս մեզ, մեր ուժերին։ Ես կարծում եմ այդ պարագայում այդ համախմբվածությունն է խնդիրները լուծելու և վերացնելու։ Միասնականությունը ուժ է, որը բոլոր ժամանակներում դարձել է ամենաբարձր նվաճումների հիմնակարը։ Այս համատեքստում պետք է գիտակցել, որ ցանկալի արդյունքի համար անհրաժեշտ է առաջին հերթին աշխատել, գիտակցելով, որ այդ աշխատանքը միասնականության քո բաժինն է,
երբեք չտարանջատվելով թիմից լինել պատասխանատու առաջին հերթին սեփական եսի նկատմամբ։ Սա հաջողության հասնելու ամենակարճ ճանապարհն է, հաջողություն, որը բոլորինս է։ Ես երբեք չեմ դադարել աշխատել, չեմ դադարել ստեղծել ինչ-որ մի բան, պիտանի լինել իմ քաղաքացիների համար, որ իմ կարիքն է զգացել կամ որևէ չէ ինչ-որ մի բանի կարիք ունեցել են մարդիկ ու ես կարողացել եմ օգտակար լինեմ։ Եվ այսօր էլ լինելով թիմի անդամ ավելի շատ ենք անելու, ավելի շատ ենք մեր ժողովրդի համար փորձելու օգտակար լինենք, մեր քաղաք ավելի շնացնենք, ես ինքս լավատես եմ և կոչ եմ անում բոլորիս լինել առաջերտին լավատես, հավատալ մենք մեզ, մեր ուժերին։ Բանաչ քաղաք իմ բանաձոր, դու դեռ պիտի ծաղկես, լուսո պայծառ քո ապագան, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ ես, ահա տեսնում եմ Կրկին հայ առաքելական եկեղեցու խաչվերած տոնի մասին, որը Վանաձորում նշվում է նաև որպես քաղաքի օրհնության օր, Գոհար Մովսիսյանի ռեպորտաժը։ Սկսած առաքելական ժամանակաշրջանից Քրիստոսի խաչը որպես հարգանքի և երկրպագության սրբազան առարկա կարևոր տեղ է գրավում քրիստոնեական բոլոր եկեղեցիների պաշտամունքում։ Հայ առաքելական եկեղեցին ունի Սուրբ խաչին նվիրված հետևյալ տոները. Սուրբ խաչի երևման, խաչվերած, բարակա Սուրբ խաչի, Սուրբ խաչի գյուտ։ Այս 4-ից 3-ը նշվում են քրիստոնյա բոլոր եկեղեցիներում և միայն բարակա Սուրբ խաչի տոնն է զուտ հայկական ու կատարվում է միայն մեր եկեղեցում։ Խաչվերածը հայ եկեղեցու 5 տաղավար տոներից վերջինն է։ Այն խաչին նվիրված տոներից ամենակարևորն է, որովհետև նվիրված է գերությունից խաչի վերադարձի և փառաբանության հիշատակին։ Սուրբ խաչը տոնվում է ի հիշատակ տիրոջ խաչապայտի պարսկական գերությունից Երուսաղեմ վերադարձի և Գողգոթայում կանգնեցման։ Հայաստանյայից եկեղեցում խաչվերածը տոնում են սեպտեմբերի 11-ից 17-ն ընկած ժամանակահատվածում հանդիպող կիրակի օրը։ Այս տարի տոնը հայ առաքելական բոլոր եկեղեցիներում նշվեց սեպտեմբերի 11-ին։ Տոնը կարևորում է նրանով, որ երբ որ խաչը գերությունից ազատագրվել էր, անցնում էր Հայաստան աշխարհով և հայ ժողովուրդը ողջունում էր խաչին, և մենք այսօր փորձում ենք կատարել նույնը։ Խաչը անցեք կացնում մեր քաղաքով և ողջունում ենք և տոնում ենք խաչի տոնը որպես մեր փրկիչ։ Այսօրվա խորհուրդը նա է, որ մենք համախմբված միասին միահամուր ձևով շարժվենք դեպի Նարեկացի եկեղեցի, մեր աղոթներն ուղենք դեպի առաստված, ցանկանանք, որ մեր քաղաքը լինի բարեկեցիկ, գեղեցիկ, կանաչ և խաղաղություն մեր երկրի սահմաններին։ Իրավ այսօր հրաշալի տոն է, խաչվերած տոնն է, Սուրբ խաչ։ Ուրեմն ժամանակին մարդկանց թվում էր, թե այսօրը պիտի գերեզմաներ գնան, հասկանում եմ, մեր լորեցիների մեջ մի քիչ ուրիշ ձևով էր, հա, բայց ժամանակը բերեց և ասաց, որ իմացեք, այսօր գեղեցիկ տոն է, Սուրբ տոն է, այս սրբազան օրը մենք պիտի լինեինք մեր եկեղեցում և դուք տեսաք, թե ինչքան երիտասարդներ կան։ Ինձ ուրախացնում է այն հանգամանքը, որ այսօր մեր երեխաներն են գալիս, մեր երիտասարդներն են գալիս և իրենց ասելիքով հարստացնում մեր աշխարհը, հատկապես հոգևոր աշխարհը։ Խաչվերածի տոնը մեզ համար նախ և առաջ հարությամբ նորոգվելու խորհուրդն ունի։ Նախորդ տարվանից սկսած խաչվերածի տոնը վանաձորցիների համար ևս մեկ խորհուրդ ստացավ։ Այդ օրը հայտարարվեց Վանաձոր քաղաքի օրհնության օր։ Ինչպես նախորդ տարի, այնպես էլ մեկ տարի անց Մարզկենտրոնի հայքի հրապարակից բազմաթիվ ուխտավոր լորեցիներ քայլերթով շարժվեցին դեպի Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցի՝ մոմավառության և միասնական աղոթքի միջոցով վերակնքելով նախորդ տարի հաստատված ուխտը։ Սկսեմ Վանաձորի օրհնության օրից, որովհետև
մյուս տոնը եկեղեցականներ, շատ հաճելի է, որ Վանաձորը վերագտնում է աստիճանաբար իր բոլոր տոները, հուսով եմ, որ լավագույն ավանդույթները կարողանանք շարունակել, իսկ ինչ վերաբերում է բուն եկեղեցական տոնին, Խաչվերած տոնի խորհուրդը նորոգումն է, հոգու նորոգումն է, իսկ իմաստը պարսկական գերությունից Փայտախաչի վերադարձն է Գողգոթայի բարձունք, ցանկանում հոգիներս նորոգված հանդես գանք, առանց կեղծավորության, անկեղծ մարդկային ճիշտ հարաբերությունների մեջ բոլորս կարողանանք մեզ դրսևորենք։ Նշեմ, որ դեռ, եթե չեմ սխալվում, անցած տարի այսօր Խաչվերած տոնը համարվեց նաև Վանաձորի օրնության օր, եւ մենք այսօր իրականացնելու մեր նշանավորությունը այսօր մեր քայլերտով եւ վերջում իրականացնելու ենք մոմավառությունի նշան այս օրնության, մեր քաղաքի օրնության եւ ես, քանի որ առաջի անգամ եմ որպես Վանաձորի օրնության օր մասնակցելու այս երթին, այս մոմավառությունը, ցանկանում եմ, որ Վանաձոր քաղաքի համար վառված յուրաքանչյուր մոմ տեղ հասցնի իր աղոթքը, ի նշան մեր քաղաքի ավելի բարելավման եւ մեր քաղաքի ծաղկման։ Քանի որ բոլոր երկրներում կա այնպիսի ավանդույթ, որ նրանք ունեն իրենց պահապան սուրբը, պահապան որևէ նշանը, Հայաստանում սակայն այդ ավանդույթը չկար եւ Վանաձորը միակն է որպես այդպիսին մեր հանրապետությունում, որ Սուրբ Խաչը, Քրիստոսի Խաչը նշանակեց որպես քաղաքի պահապան նշան եւ Խաչերթը ավելի կարեւորվում է դրանով, որ Խաչի տոնի մենք քաղաքի օրնության օր եւ Խաչի պատվի Խաչերթ է կազմակերպում դեպի եկեղեցի։ Սա մեր եկեղեցու ամենակարևոր տոներից մեկն է։ Այսօրը նաեւ մենք նշում ենք Վանաձոր քաղաքի օրնության տոնը եւ այսօրվա քայլերթը կապված էր հիմնականում այդ երկու տոնը իրար համատեղելով եւ իմ կարծիքով տարերով մեր եկեղեցիները կառուցվել են բարձրադիր վայրերում, որպեսզի մենք խորելով, մտածելով հասնենք մեր սրբավայրեր։ Եվ այս քայլերթի իմաստը հիմնականում կայանում էր նրանում, որ մենք Հայքի հրապարակից ոտքով եկանք մեր եկեղեցի, նարեկացի ճանապարհին խորելով մեր նպատակների, մեր առաքելության մասին։ Շատ հաճելի է, հպարտ ենք եւ փառավորված մեր զավակների հետ, մեր երեխաների հետ։ Մեր ավակ գործընկերների հետ գնում ենք Սուրբ Նարեկացի եկեղեցի մոմավառությանը մասնակցելու, աղոթելու հայոց աշխարհի խաղաղության համար, ցանկանանք, որ երկինք համվրդով լինի, մեր բոլոր զինվորները ամփորձանք ծառայեն, վերադառնան, հայոց աշխարհին էլ խաղաղություն ունի, բոլորիս գործերին հաջողություն, առողջություն եւ բոլորիս նպատակներին իրականացում։ Հավատացյալ ժողովուրդը Խաչվերացին կատարում է բազմաթիվ ուխտագնացություններ, որոշ բնակավայրերում մարդիկ իրենց ձեռքերով խաչեր են պատրաստում եւ զարդարում գույնզգույն ծաղիկներով, հատկապես ռեհանով։ Ժողովուրդը ռեհանն է համարում խաչի ծաղիկ։ Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում արդեն ուխտավորները մասնակից դարձան Սուրբ Պատարագի յուրաքանչյուր վառված մոմի հետ, նպատակ կապելով Վանաձորի նոր ու պայծառ գալիքի հետ։ Սուրբ Խաչի Խաչվերացի այդ 5-րդ տաղավարտոնով եւս մեկ անգամ օրնության ու գարաթեմի առաջնորդի բարձրաշնորհը Սեգու արքեպիսկոպոս Շուրջանի, որ հայտարարվել է արդեն երկրորդ տարին էր մեր քաղաքի օրնության օրը։ Ընդհանուր առմամբ Խաչվերածը կամ Սրբ Խեչը աշնան սկիզբը խորհրդանշող ուրախ տոն է, որն ունի իր ծիսակարգն ու ավանդական ուտեստները։ Շատ բնակավայրերում Խաչվերածը ընկալում են որպես աշնանամուտ։ Խաչի քարոզությամբ էր, որ առաքյալները հաստատեցին քրիստոնեական եկեղեցին եւ Խաչի քարոզությամբ է մինչ այսօր եկեղեցին կենդանի։ Հիսուս Քրիստոսը Գողգոթայի վրա խաչվեց, սկիզբ դնելով մեղավոր մարդկության փրկագործությանը։ Այս առումով էլ Խաչն Աստծո զորությունը դարձավ փրկվածների համար։ Օրնեցե եւ բախանեցե եւ նախախնամ ալֆաեցե յոսես կայեն կոնաշխարը վանք տադապատ եւ ամենան եկերեցեք։ Ես Խաչարթերին մասնակցել եմ երևի արդեն արդեն 4-րդ տարին ու կարծում եմ, բոլորս լինելով քրիստոնյա քաղաքացիներ,
Եվ ընդհանրապես քրիստոնյաներ, պարտավոր ենք մասնակցելու Վանաձորի օրհնության օրը Սուրբ Խաչի տոնին, որովհետև բացի այն, որ ծանոթանում ենք Սուրբ Խաչի խորհրդին, նաև կարողանում ենք ամբողջ քաղաքով հոգևոր առումով միասնանալ։ Երիտասարդներով մասնակցում ենք տոնին, արդեն ամենամյա դարձած տոնին։ Չգիտեմ, իմ պարտքն եմ ես, որպես երիտասարդ իմ պարտքն եմ համարում ամեն տարի գտնվել այստեղ, մասնակցել երթին։ Երկրորդ տարին խաչարթը նաև խորհրդանշական այն առումով, որ այսօրը նաև մեր քաղաքի Վանաձորի օրհնության օրն է, և մեր հանրապետությունում, ու չգիտեմ նաև որևէ մեկ այլ երկիր, որ նման տոն ունի քաղաքի օրհնության օր, և հուսով եմ, որ այս տոնը իրենով լուրջ օրհնություն կբերի մեր քաղաքի ու մեր քաղաքի բնակչության համար։ Խաչվերացի հաջորդ օրը մեռելոց է, այդ օրը եկեղեցիներում մատուցվում է Սուրբ Պատարագ, կատարվում է հոգեհանգստյան կարգ, որից հետո այցելում են հանգուցյալների շիրիմներին։ Գոհար Մովսիսյան, Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան և Արեն Ավակյան, Մոլորակ։ Սպասվող եղանակի մասին կանխատեսումները կարճատև դադարից հետո են Էռնա Անտոնյանի մեկնաբանությամբ, իսկ ես ձեզ այսքանով հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն։Որև ձեզ եղանակի տեսության աջակիցն է Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղը։ Այժմ եղանակի մասին։ Լոռոմորզում 8-ի առավելագույն ջերմաստիճանը կլինի 21 աստիճան տաքություն։ Հիմա ջերմաստիճանն ըստ քաղաքների։ Տաշիրում գիշերը սպասվում է 11 ցերեկ մինչև 18 աստիճան տաքություն։ Ալավերդիում գիշերը սպասվում է 14 ցերեկ մինչև 21 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կդիտվի 12 ցերեկ մինչև 19 աստիճան տաքություն։ Ստեփանավանում գիշերը սպասվում է 16 ցերեկ մինչև 18 աստիճան տաքություն։ Վանաձորում գիշերը կանխատեսվում է 16 ցերեկ մինչև 24 աստիճան տաքություն։ Երևանում գիշերը սպասվում է 14 ցերեկ մինչև 29 աստիճան տաքություն։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ վաղը օգոստոսի 13-ին, օրվա երկրորդ կեսին միայն հարավարևելյան շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, քամին կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կնվազի 1-ից 2 աստիճանով։ Եղանակի մասին այսօր այսքանը, անկախ եղանակից, ժպտացեք հաճախ, ցտեսություն։